Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Էսի նրանից ա գալիս, որ հայերը մենակ հայ լեզու գիտեն։ Ոչ գիտեն իսպաներեն, ոչ գիտեն հնդկերեն, ոչ գիտեն ոչ մի լեզուներ չգիտեն, դրսի լեզուները չգիտեն։ Դրա համար որ ասում եմ ալա, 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 դու ումն ես պաշտում, դու մուսուլման ես, դու թուրք ես, դու կարևորի մեջ եմ պաշտում, ես իմ ասուն։ Հո ձեր նման չեմ, այ նախանձներ։ Ախ, հերիք է լավ ժողովուրդ ջան, դու ինձի կատաղացնեք։ Հերիք է լավ դուք ինձի կատաղացնեք։ Հերիք է լավ։ Դուք ինձի կատաղացնեք, ես շատ խիստ եմ, օրենքի դրությամբ էլ ես շատ խիստ եմ, կրթության առումով էլ ես շատ ինչքան լեզու իմանաք, այ անգրագետներ, այնքան մարդ եք, խի եմ սենց խոսում, զգուշացնում եմ, որ ամերիկական անգլերեն լեզու իմանաք, վատ այ տականքներ, մենակ չոբանավարի գրեք, ծուր-ծուր բաներ գրեք, այ խելառներ, մի հատ գնացեք կրթվեք, նոր ուրիշի վրեն ծիծաղեք, այ իրեք տառանոցներ, սա վերաբերվում է այն էժան մարկանց եմ ասում, սա այն էժան մարկանց եմ ասում, ովքեր կրթված են, դաստիարակություն ունեն, հալալ ըլնի ձեզի, հալալ ըլնի, գովելի ա, իսկ այն անմակարդակները, որ իրեք տառանոց են, որ ոչխարի թուլա են, որ բոզոպոռնիկի թուլա։